Նայում էի այն Արթուր Հովհաննիսյանի հարցազրույցը Պետրոսին, որտեղ ինքը տենց խուսափողական ասում է, դե բայց նես չի որ հաստատ գաղտնալսել են, կարող է իրանցից մեկն ա դա ձայնագրել եւ փոխանցել, հա։ Հիմա մենք չունենք այդ հարցի պատասխանը։ Բայց մենք չենք կարող ունենանք այդ հարցի պատասխանը։ Բայց ով պետք է ունենա այդ հարցի պատասխանը։ Այո, այդ հարցի պատասխանը պետք է ունենա ԱԱԾ-ն։ Այսինքն, այն լրատվականները, որոնք հրապարակել են դա։ Սիվիկը, Հայկական ժամանակ, ի դեպ ինքը այդտեղ պնդում էր, որ սկզբնաղբյուր իրանք չեն, ես ենթադրում եմ իրանք արել են այն նույն մեխանիզմով, ոնց սովորաբար անում են։ Medianews.site.koch, ես ինչ այդպես տեղեր կամ մի տեղ անում են, որտեղ որ, ասենք, պոչը չերևացող ինչ որ fake կայքեր է։ Ինչ որ տեղա, որ մենակ իրանք գիտեն։ Հա, այդպես մի էքսկլյուզիվ տեղ է, իրանց տենց էքսկլյուզիվն է։ Իրան ինչ որ մեկը տենց տեղ տեղադրել է, սրանք վերցրել արտատպել են դա եւ անհասկանալի է, թե ծագումնաբանությունը որտեղից է։ Այսինքն մենք պիտի հասկանանք, չէ՞, վերջի վերջո, դա ԱԱԾ-ն գաղտնալսել է, եթե գաղտնալսել է, ինչ հիմունքներով է դա արել, արդյոք ունեցել է սանկցիա դատարանից եւ այլն։ Եթե չէ, եթե պարզվի, որ տենց չի, պիտի հասկանանք, որ եկեղեցականն է ձայնագրել եւ փոխանցել այդ լրատվականին։